Ողջույն սիրելի հետևորդներ, դուք քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքում եք։ Արամ, հոկտեմբերի 12-ին ժամը 22:45-ին ինչ հետաքրքիր բացահայտումներով լի եթեր ես պատրաստել մեր հետևորդների համար։ Ողջույն Արտուր, եւ հոկտեմբերի 12-ին 22:45 մենք մեր հայ ժողովրդին կներկայացնենք 2020 թվականի Արցախյան երկրորդ 44 պատերազմի ընթացքում, թե ինչպես Հադրութը հանձնվեց, կբացահայտենք այն տխրահռչակ գեներալին, ով իր որդու շիրիմը գումար փոխանցեց ռուս խաղաղապահներին եւ բերեց Երևան, թողնելով այնտեղ մեր հարյուրավոր զինվորների շիրիմներ, եւ նաեւ կբացահայտենք, թե ով է վերջի վերջո, ում պատվերով է հրկիզվել հայտնի, գիտեք, Սովետաշենի աղբանոցը եւ ինչ պայթյունավտանգ իրավիճակ է Երևան քաղաքում։ Շնորհակալություն Արամ, հարգելի հետևորդներ, բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքին, որպեսզի հոկտեմբերի 12-ին ժամը ուղիղ 22:45-ին հնարավորություն ունենաք դիտելու բացահայտումներով լի հաղորդաշարը։